Bonjour. Comment ça va? Vortuin, inch pesek? Zeset, Anna Sadrianne. Aisor, miasin sovoreluenk alebaye. Yeb dranov kazmvogh mi kani hartser. Ale nshanakume gnal. Նկատում ենք, որ վերջում ունենք «-ը-ը-ը» վերջավորությունը։ Եթե կհիշես առաջին խմբի բայերի դասի բացատրությունը, այնտեղ գեղեցիկ առանձնացված էր, որ «ալե բայը» բացառություն է, և «ը-ը-ը» վերջավորություն ունենալով հանդերձ, այն չի համարվում առաջին խմբի բայ։ Համարվում է երրորդ խմբի բայ։ Անկանոն է։ Ինչու է համարվում երրորդ խմբի, քանի որ շեղվում է իր խոնարհումից։ Եթե մենք խոնարենք «ալե բայը», կստանանք հետևյալ տեսքը. Ժ վ Tu vas, il va, elle va, nous allons, vous allez, ils vont, elles vont. Եվ ես մեկ անգամ ընթերցեմ. Je vais, tu vas, il va, elle va, nous allons, vous allez, ils vont, elles vont. Ինչպես նկատեցիք, ողջունելուց ձեզ հարցրեցի. Comment ça va? Եվ այնտեղ որ բայն եք նկատում, «Կոման սավա», «ալե» բայն է այստեղ, «Կոման ալևու», «Կոման վացյու», «Կոման սավա» նշանակում է ինչպես ես, «Կոման ալևու» ինչպես եք, և «Կոման վացյու» ինչպես ես, «Դու» ինչպես ես։ Այս բոլոր հարցադրումների մեջ մենք օգտագործեցինք «ալե» բայը. «Կոման սավա» ինչպես ես, Պատասխանները եւս կազմում ենք «ալե» բայի օգնությամբ. «Ça va super» հրաշալի է. «Ça va très bien» շատ լավ եմ. «Ça va bien» լավ եմ. «Ça va comme si comme ça» լավ եմ, ոչինչ. «Ça va pas» լավ չեմ. «Ça va mal» շատ վատ եմ. Եվ «ça va très mal» չափից դուրս վատ եմ։ Հուսով եմ, դա չեք օգտագործի։ Դիտարկենք «կոման ալևու» հարցը։ «Կոման ալևու» օգտագործում ենք այն ժամանակ, երբ ուզում ենք արտահայտել մեր հարգանքը դիմացինի նկատմամբ, ինչպես նաև գուցե մեր դիմաց կանգնած են մի քանի հոգի և նրանց մենք ուզում ենք պարզապես դուքով դիմել։ Հետևաբար օգտագործում ենք «կոման ալևու» հարցը։ Պատասխանները նորից նույն ձև կհնչեն. «Ça va super», «Ça va très bien», «Ça va bien», «Ça va comme si comme ça», «Ça va pas», «Ça va mal» և «Ça va très mal». Merci. Voilà. Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը. Au revoir. Bonne chance.